Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ 5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները։ Եթե ռադիոյով եք մեզ լսում կամ գործարար ալիքի թվային հարթակներից որևէ մեկում եք, թարմ ուղեղով հաղորդաշարն ենք սկսում։ Երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Խումարյանն է ձեզ համար աշխատում, առաջին խոսափողի մոտ Արտուշ Ենգիբարյանն է, Ամերիա Բանկի բրոքերային ծառայության ղեկավարը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի եկեք էլ մեր տաղավար։ Շնորհակալություն։ Այսօր ներդրումներից ենք խոսելու։ Եթե նկատել եք, մեր ուշադիր ռադիո լսողները վստահաբար ֆիքսել են, որ ներդրումների մասը մենք սկսել ենք ավելի հաճախ խոսել։ Տեղից սկսենք, ոնց է այդպես ստացվել, որ դուք եւ ձեր գործընկերները սկսել եք ավելի զարգացնել այդ պրոդուկտը, բրոքերային ծառայությունների, ընդհանուր առմամբ ներդրումների հետ կապված ծառայությունները։ Այստեղ մի քանի պատճառներ կան։ Առաջինը, որ կուզենայի նշել, դա ընդհանրապես Հայաստանում մարդկանց խնայողությունների աճն է, աստիճանաբար մարդկանց մոտ խնայողությունները մեծանում են, այդ մի պատճառն է։ Մյուսը ընդհանրապես տոկոսադրույքներն են, որոնք որ մինչև վերջի ժամանակները ցածր են եղել, հա, ասենք բանկային ավանդային ավանդների տոկոսները ավելի ցածր են եղել, ու մարդիկ ստիփած փնտրել են տարբերակներ, որտեղ հնարավոր ավելի բարձր տոկոսներով ներդրում կատարել։ Եվ դրանից հետո արդեն կարելի ասել նաև մեր հարևան երկրներից որոշակի քաղաքացիների մուտք դեպի մեր ֆինանսական շուկաներ, նրանց հետաքրքրությունների մեջ արդեն իսկ կան արժեթղթերով ներդրումները, ու դա եւս նպաստել է, որ շուկայի մասնակիցները կարողանան համապատասխան առաջարկ ձևավորել նոր ստեղծված պահանջարկի համար։ Եկեք փորձենք ֆիքսել ավանդական ներդրումները ու հասկանանք, թե դրանից զատ հիմա ինչա առաջարկվում։ Ավանդաբար, երբ մարդիկ ինչ-որ ավելնորդ փող ունեին, մեծ մասամբ, հա, մի տարբերակ կար, ուղակի գումարը պահում էին տանը, ինչին երևի այդ մեթոդին շատ-շատ վնասեց խորհրդային միության փլուզումը եւ այդ զբերկասաներում եղած գումարների հեչ լինելը, այսպես ասած, ինչ-որ մի մասը ոսկի էր գնում, մի մասը անշարժ գույքի մեջ էր դնում։ Ինձ թվում է, որ մարդկանց ինչ-որ X զանգվածի մոտ դա մնացել է էլի, բայց եկեք փորձենք իրանց ինչ-որ այլ ընտրանքներ առաջարկենք։ Այ դուք ինչ կառաջարկեիք։ Դե, հանդիսանելով բրոքերային ծառայության ղեկավար, բնականաբար իմ առաջարկը լինելու է արժեթղթերը, բայց մինչև բուն առաջարկին ու հնարավորություններին անցնելը, ես կուզենայի անդրադառնալ ձեր ասացին, որ ավանդական մեթոդները լինել եղելա տունը պահելը, հա, ավանդը կամ անշարժ գույքը կամ ոսկին, հա, այդ այդպես է ու ամբողջ աշխարհում է այդպես, ու մինչև հիմա ամբողջ աշխարհում չնայած շատ փոքր տոկոսային բաժինը հասնում է այդ ձևի մարդկանց, բայց մարդիկ ներդրումները կատարում են ավանդների ու անշարժ գույքի միջոցով։ Ու զարգացած երկրներում հասարակությունը, երբ որ իր զարգացման ընթացքում հասել է ինքնին, որ չէ, անհրաժեշտ է ներդրումները ավելի ճիշտ եւ խելամիտ կառավարել ու իրականացնել դրանք արժեթղթերում, դրան մի քանի առավելություններ են եղել, էլի, որ մարդիկ հանգել են այդ սկզբունքին։ Առաջինը այդ ներդրումները, երբ որ արժեթղթերով անում ես, օրինակ Հայաստանում, հարկային արտոնություններ ունես։ Արժեթղթերի առուվաճարկի ստացած եկամուտը Հայաստանում ֆիզանդանց համար չի հարկվում, դա շատ կարևոր առավելություն է։ Ձեզ պիտի խնդրեմ չշտապենք ու մի հարցի պատասխանեք մինչև շարունակելը։ Մենք ստեղ շատ տարբեր տերմինների մասին ենք խոսելու, պիտի խնդրեմ ամեն տերմինը բացատրեք ինչա, օրինակ ինչով է տարբերվում արժեթուղթն ու պարտատոմսը իրարից։ Հիմա արժեթղթերի մասին ենք խոսելու, վստահաբար պարտատոմսերի մասին էլ կխոսենք։ Եկեք մինչև արժեթղթերին առադառնալը մեզ պատմեք, ի՞նչ է այդ արժեթուղթը, հետո հասկանանք ոնց են իրան գնում ու ինչ են իր հետ անում եւ ինչի համար։ Իհարկե, արժեթուղթը դա ընդհանրական հասկացողություն է, պարտատոմսը արժեթղթերի տեսակներից մեկն է ու իրանից ներկայացնում է պարտքային գործիք, երբ որ պարտատոմս թողարկողը պարտատոմսի միջոցով ներգրավում է տարբեր ֆինանսական միջոցներ իր բիզնես գործունեությանը ֆինանսավորելու, իր գործունեության համար։ Պարտատոմսի պարագայում թողարկողը խոստանում է ժամանակի որոշակի ընթացքում վճարել արժեքտրոն, կուպոն ենք մենք պրոֆեսիոնալներս ասում, եւ ժամկետի ավարտին վճարումը արդեն ներդրված գումարը վերադարձնում է պարտքը։
իսկ բաժնի տոմսը, որը արժե թղթի մյուս տեսակն է, իրենց ենթադրում է սեփականություն ընկերության մեջ։ Էականորեն տարբեր հասկացողություններ են պարտքն ու սեփականությունը։ Բաժնետերը, հանդիսանալով ընկերության սեփականատեր, ինչ-որ մի մասի համասեփականատեր, հնարավորություն ունի օգտվելու այդ բիզնեսի գործունեությունից ստացված շահույթից, այսինքն ընկերությունը բիզնեսը աշխատում է, գործունեության ընթացքում ձևավորում է որոշակի եկամուտ, շահույթ, ու դա բաշխում է իր բաժնետերը։ Իսկ վնասի հետ կապ ունի ինքը, եթե ընկերությունը, չգիտեմ, անհաջող տարի է ունեցել եւ վնասով է աշխատել, ինչ է այդ ժամանակ։ Կապ ունի այնքանով, որ բնականաբար, եթե ցուցակված ընկերության մասին է խոսքը գնում, այդ ընկերության բաժնետոմսերը իրենց արժեքի մեջ կորուստ են ունենում։ Եթե ես օրինակ ձեռք եմ բերել բաժնետոմսը X գնով, ընկերության գործերը լավ չեն եղել, հա, չի կարողացել շահույթ ստանալ, վնաս ունեցել, դա արտացոլվում է այո ընկերության կապիտալի վրա ու իմ, այսինքն դիցու կլնում է x-20%, հա, գնի x-20% ու դա ազդում է նաև իմ կապիտալի վրա։ Իսկ պարտատոմսի պարագայում էլ այդպես չի, դու պարտատոմսը առնում ես, քեզ այո պետք է վերադարձնենք եկամուտը, այստեղ հավելավճար, այստեղ ձեր ռիսկը այսպես ասած թողարկողի հետ վերադարձելության ռիսկն է, կրեդիտ ռիսկն է, եթե թողարկողը գործերը այնքան վատ լինեն, որ ի վիճակի չլինի ժամանակին ճիշտ ժամկետին վերադարձնի գումարը 8%-ները։ Այստեղ հարց է առաջանում, այս ես, այս ընկերությունը, ում պարտատոմսերը կամ ում ակցիաները ես ձեռք եմ բերում, ի՞նչ կապ ունի այս ամենի հետ բանկը։ Տեսեք, որպեսզի դուք կարողանաք ինչ-որ կազմակերպության մեջ ներդրում անել պարտատոմսի կամ որևէ, հա, ձեր թվակած որևէ մեջ բաժնետոմսի, երկու տարբերակ կա։ Կազմակերպությունը, եթե ցուցակված չի, private ընկերություն է, ինչա նշանակում ցուցակված կազմակերպություն։ Ցուցակված, այսինքն իր բաժնետոմսերը ազատ առևտրի են ենթարկվում որևիցե բորսայում։ Լավ, այդ ի՞նչ գործընթաց է, կնկարագրեք ցուցակումը։ Այո, կազմակերպությունը որոշում է իրականացնել բաժնետոմսեր թողարկի եւ հրապարակային առաջարկի ներդրողներին։ Այդ գործընթացում ներդրողները ուսումնասիրելով կազմակերպության մասին առկա տեղեկատվությունը որոշում են կայացնում վերցնել այդ բաժնետոմսերը, թե չէ, գնել այդ կազմակերպության նոր թողարկված բաժնետոմսերը, թե չէ։ Դրա միջոցով կազմակերպությունը ներգրավում է կապիտալ, հնարություն է ստանում նոր ֆինանսական միջոցներ ստանալ ու օգտագործել դրանք դա շրջանառությունները ավելացնելու ճանապարհներից մեկը ընկերությունների համար։ Այո, այդ պրոցեսը կոչվում է IPO, հրապարակային առաջարկ բաժնետոմսերի, որին հաջորդում արդեն բորսայում ազատ առևտուր է, որպեսզի ներդրողները, ովքեր որ ձեռք են բերել այդ արժի թղթերը, կարողանան ազատորեն գնել եւ վաճառել այլ ներդրողների։ Շատ լավ է, հիմա վերադառնանք բանկին, թե բանկն ինչ է անում։ Ես ասացի, երկու տարբերակ կա ներդրումներ անելու կազմակերպության արժեթղթերում։ Մեկը, երբ որ կազմակերպությունը ցուցակված չի, private ընկերություն է, ներդրողը կապ է հաստատում այդ ընկերության սեփականատերերի հետ, պայմանավորվում գործարք, հա, հասկանում իրան կազմակերպության արժեքը ինչքան է, փորձում ներդրում կատարել։ Դե այս իրականում բարդ process է, հա, իրականության մեջ, որտեվ կապվել ինչ-որ ընկերության սեփականատիրոջ հետ, համոզել նրան վաճառել իր բաժնետոմսերը ինչ-որ նոր ֆինանսական միջոցների համար եւ այլն, դրանք բարդ process-ներ են։ Ի տարբերություն այս process-ի, երբ որ ցուցակված ընկերության մասին է խոսքը գնում, դա շատ ավելի հեշտ է իրականացվում։ Ու ներդրողները ազատորեն կարող են ազատ առևտրի ենթարկվող բաժնետոմսերը գնել եւ վաճառել։ Իսկ ընկերությունը չափը ինքն է որոշում, ասենք որոշումը որ իր 50%-ի չափով, այսինքն ես չի որ դու կարաս ամբողջը ձեռք բերես, ընկերությունը ինքը որոշում է թե ինչքան նա դնում ազատ շրջանառության մեջ։ Ճիշտ եք ասում, ընկերությունը ինքն է որոշում ազատ շրջանառության մեջ գտնվող բաժնետոմսերի քանակը, ինչպես նաև ընկերությունը ունի բաժնետոմսերի տարբեր տեսակներ, օրինակ տեսակ կա, որ մի բաժնետոմսը ձայնի իրավունքի մեկ միավոր է իրանից ենթադրում, բաժնետոմսի տեսակ կա, որ ձայնի իրավունքի ավելի շատ միավոր է ենթադրում։ Իսկ դրանից գները տարբերվում են բաժնետոմսի։ Այսինքն ես էլ կարամ մի բաժնետոմս ունենամ, դուք էլ, բայց իմը ձայնի իրավունքով լինի եւ հետեւաբար ես իրան ավելի թանկ գնեմ եւ վերավաճառելուց ավելի թանկ վերավաճառեմ։ Ուրեմն բանկը հանդես է գալիս ֆինանսական շուկաներին,
հաճախորդներին հասանություն տալու դերում, այսինքն մենք միջնորդում ենք հաճախորդներին, որպեսզի իրենք հնարություն ունենան բորսաներում առևտրի ենթարկող բաժնետոմսերում գործակներ անել, քանի որ բորսաներում մասնակից անդամները միայն պրոֆեսիոնալ ներդրումային ծառայություններ մատուցող ընկերություններ են, ֆիզիկական անձիկ չեն կարա ուղիղ դիմել բորսաներին եւ իրականացնել արժեթղթերով առևտուր, պետք է դիմեն միջնորդ ընկերության, տվյալ դեպքում Ամերիկաբանկին օրինակ, եւ իրականացնել Ամերիկաբանկի միջոցով գործարքներ իրենց ներդրումները։ Ռիսկերի մասին եկեք խոսենք էլի մի փոքր։ Ցանկացած ձեռնարկատիրական գործունեություն, ինչու ռիսկեր է պարունակում, չէ՞, չկա տենց ձեռնարկատիրություն, որը բացարձակ անռիսկ է, տենց չի լինում ցավոք սրտի։ Որն է պակաս ռիսկայինը ըստ ձեզ։ Պակաս ռիսկայինը ինչի համեմատ։ Մնացածների։ Նկատի ունեք մնացած ձեռնարկությունների, թե մնացած ներդրումների։ Տեսեք, սենց քննարկենք, հա, որն է պակաս ռիսկային եւ որն է առավել շահութաբեր։ Եվ արդյոք այդ երկու process-ները, ռիսկայինությունը ուղիղ գծով կապված է շահութաբերության հետ եւ ռիսկի պակասը ուղիղ գծով կապված է ռիսկի բացակայության հետ։ Եթե եկամտաբերության բացակայության հետ, հա, ընդհանրապես իրանք հա ուղիղ համատական են, ռիսկը եթե մեծ է, եկամտաբերությունը հետեւաբար պետք է շատ լինի, այսինքն ակնկալվող եկամուտը ռիսկի գնացող մարդու համար պետք է մեծ լինի։ Բայց ռիսկերը այստեղ նայած ինչ արժեթղթի տեսակի մասին ենք խոսում, տարբեր է։ Եթե օրինակ խոսում ենք պարտատոմսի մասին, պարտատոմսի ռիսկը գրեթե նույնն է, ինչ որ ավանդի դեպքում կլինի, հա, օրինակ, չգիտեմ, ում որ վստահել եք ձեր գումարը, եթե չկարողանա վերադարձնել, էական չի լինի ավանդի տեսքով, թե պարտատոմսի տեսքով, որտեղ իրանք օրինակ բանկերի դեպքում գրեթե թե նույն ռեգուլյացիայով են գործում, հա, ավանդների երաշխավորման հիմնադրամի կողմից եւս երաշխավորում է բանկային պարտատոմսերը, այո։ Եթե խոսում ենք բաժնետոմսի մասին, ապա այնտեղ ռիսկերը ավելի շատ են։ Ինքը ավելի համատարար ռիսկային գործիք է, որովհետև ուղիղ կապված է ընկերության գործունեության հետ, ընկերության գործունեության վրա բազմաթիվ գործոններ են ազդում, սկսած մակրոտնտեսական գործոններից, քաղաքական գործոններից, հանրային դաշտում քննարկումներից, իր product-ների հաջողություններից, հա, իր վաճառքների հաջողություններից կամ կազմակերպության գործունեության հաջողություններից։ Այսինքն այստեղ ռիսկերը համատարար ավելի շատ են։ Ոստի ներդրողները, ովքեր որ ուզում են ստանալ ավելի բարձր եկամտաբերություն, բաժնետոմսերը իրենց համար դիտարկելի գործիք են։ Այստեղ մի հարց է առաջանում։ Ինչ, որն է մինիմալ շեմը սկսելու համար, նկատի ունեմ մինիմալ ֆինանսական շեմը։ Մենք հիմա ձեզ հետ զրուցում ենք, դուք այնտեղ ինչ-որ ֆինանսական տերմիններով մեզ պատմում եք, թե ինչ է տեղի ունենում եւ այլն, ինչ-որ սովորական մարդիկ, ովքեր որ մի փոքր կուտակում ունեն, երևի թե իրանց համար ինչ-որ վախենալու կլինի դրա մեջ մտնել, էլի, այսինքն եկեք փորձենք սենց, հա, $1,000 բավական է զբաղվելու նրանով, ինչի մասին որ մենք հիմա զրուցում ենք։ Տեխնիկապես այդպիսի սահմանափակում չկա։ Այսինքն մարդիկ ցանկացած գումարով կարող են ձեռք բերել արժեթղթեր, միակ սահմանափակումը ցանկալի արժեթղթի գինն է, այսինքն պետք է այդ արժեթղթի գնի չափով առնվազն գումար ունենալ։ Իսկ իրանք չեն բաժանվում, այսինքն չգիտեմ, մենք երկուսով կարող ենք մի արժեթուղթ ձեռք բերել։ Եթե ինքը ցանկ, ասենք, չգիտեմ, $2,000 արժի, իմ 1,000-ը եւ ձեր 1,000-ը իրար հետ մեզ կարա դարձնի։ Ձեր սեփականությունը կլինի կես-կես։ Հա։ Դա հնարավոր է, վերջերս Հայաստանում նաև տեղի ա ունեցել օրենսդրական փոփոխություն, որը թույլ է տալիս fractional share-ն, ասում դրան, հա, ոչ ամբողջական մասով բաժնետեր դառնալ, սակայն օրինակ մեր ծառայությունների պարագայում դրա հնարավորությունը սահմանափակած է, դրան բազմաթիվ պատճառներ կան, բայց տեխնիկական պատճառներ են, երևի թե իմաստ չունի դրա մեջ խորանալու, դրան շրջանցող լիքը տարբերակներ կան, մենք մեր հաճախորդներին այդ հարցում բավականին ակտիվ օգնում ենք, թե ինչպես նմանատիպ հարցերի դեպքում իրանք շարժվեն։ Ինքը B2B ծառայություն է, թե B2C, նկատի ունեմ ձեռնարկությունները, մենք որպես գործարար ալիք, որպես իրավաբանական անձ կարող ենք ինչ-որ այլ ընկերության պարտատոմս գնել, թե ես որպես Վիզանց, որպես Դավիթ Խումարյան պիտի դա գնա։ Դուք երկուսն էլ կարող եք անել, ծառայությունը իրենից ներկայացնում է եւ B2B եւ B2C, այսինքն թե ֆիզիկական անձը կարա
բանը ներդառնա, թե ընկերությունները, ովքեր որ իրանց շրջանառությունից կախված ունեն ազատ միջոցներ, կարող են հանգիստ օգտագործել այս աշխարհը ներդրումների իրանց ազատ միջոցները էֆեկտիվ կառավարելու համար։ Ձեր ծառայությունները, նկատի ունեմ Ամերիաբանկի ծառայությունները, միայն հայկական շուկաներում են գործում, թե մենք կարող ենք Հայաստանից գնել նաև շուր բաժնի տոմսեր, պարտատոմսեր արտասահմանյան օտարերկրյա ընկերություն։ Ամերիաբանկը սկսած իր գործունեության հենց ամենասկզբից բրոքերային ծառայությունների մատուցող ա եղել Հայաստանում ու առաջատարներից ա, արդեն 12-13 տարիա, որ մենք այս ծառայությունը մատուցում ենք, ու մշտապես մեր ծառայությունները հասանելի են դարձել թե տեղական շուկան, հայկական արժեթղթերը, թե միջազգային դրսի շուկաները։ Այնպես որ մեր միջոցով կարող եք երկուսն էլ առնել, երկու շուկաներում էլ կարող եք ձեր ներդրումները իրականացնել, ու ներդրումներով երկու շուկաներում էլ կարող եք, ու երկու ասելով ներսի եւ դրսի, հա, շատ ավելի շատ է։ Ես հստակ թվեր չեմ ուզում, հասկանում եմ, որ միգուցե դա այնչուր նուրբ ինֆորմացիա է, բայց խնդրեի համամասնությունը մեզ ներկայացնեիք, այ Հայաստանից գնորդները ավելի շատ հակված են տեղական ընկերություններից product-ներ ձեռք բերել, թե արտասահմանյան ձեր հաճախորդները կոնկրետ։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ մեր ներդրողները հիմնականում ուղված են միջազգային շուկաների վրա, բայց դրան շատ օբյեկտիվ պատճառ կա, մեր մոտ կապիտալի շուկաների զարգացածությունը այն աշխանիչի, որպեսզի մարդիկ հետաքրքրություն ցուցաբերեն նաև այստեղի ընկերությունների նկատմամբ։ Կան թվով համատաբար դրսի մասնակիցների, քիչ ցուցակված ընկերություններ, քիչ արժեթղթեր ու հնարավորությունները, այսինքն ընտրության հնարավորություն այդտեղ այդքան էլ մեծ չի։ Բայց արդարության համար պետք է ասեմ, որ վերջին 5 տարիներին կարելի ասել, եթե ոչ շատ, տարեց տարի մեր լոկալ շուկայում հետաքրքրությունը հաճախորդների 30-50%-ով աճում է, այսինքն ամեն տարի։ Ամեն տարի, այո։ Ու մեր լոկալ շուկան եւս վերջին 3-4 տարիների ընթացքում կարելի ասել եռապատկել է իր կապիտալիզացիան, Հայաստանի ֆոնդային բորսան արդեն մոտ 1 միլիարդ դոլարի կապիտալիզացիա ունի, որը եւս լավ ցուցանիշ է, 18 ցուցակված ընկերություն կա։ Եվ նշածս զրույցի ամենասկզբում նշածս ֆակտորները եւս նպաստում են, որ տեղական շուկան զարգանա։ Բացի դրանից, նաեւ մեր կառավարությունը վերջին 1-2 տարիների ընթացքում մի քանի օրենսդրական փոփոխություններ արել։ Այդ դրա մասին էի ուզում խոսենք։ Կա ինչ-որ բան, որ էլի կարիք կա փոխելու ըստ ձեզ։ Կարծում եմ կա, որովհետեւ ամեն դեպքում կապիտալ շուկաները տնտեսության համար ամենամեծ թթվածին են հանդիսանում, եւ շատ կարեւոր է, որ այդ շուկան զարգանա, դրա համար կատարված օրենսդրական փոփոխությունները լավն են, բայց բավարար չեն, որպեսզի բիզնեսները դիմեն այդ քայլին, որովհետեւ իմ կարծիքով բիզնեսների համար առաջին խոչընդոտը տեղեկացվածությունն է ու հասկանալն է, այսինքն իրանց մոտ այսպես ասած գիտելիքի կամ ֆինանսական կրթության մակարդակի ցածր կամ ոչ բավարար աստիճան է, ու բիզնեսները ոնց որ պետքա իրենք համոզվեն դրա էֆեկտիվության ու դրա անհրաժեշտության մեջ, որպեսզի դիմեն ցուցակման։ Էլի էս կողմ գանք, հա, ընկերություններից գանք պոտենցիալ գնորդներին, այսինքն ֆիզիկական անձանց։ Այն ինչ որ դուք նկարագրում եք, ես տեսնում եմ, որ դուք փորձում եք մաքսիմալ պարզացնեք, որ ինքը հասկանալի լինի, բայց իմ տպավորությամբ ինքը էլի բարդ է։ Հիմա մեզ մարդիկ են լսում հազարավոր, որոնք ինչ որ կուտակումներ ունեն, ու հիմա մտածում են, թե ինչ անեն այդ կուտակումների հետ։ Արդյոք այդտեղ կա ինչ-որ թղթավարական հատված, ոնց է ստացվում, այսինքն ինչ անեն, հիմա մարդը ունի այդ $2000-ով, ինքը հիմա սպասում է ինչ-որ առաջարկի, ինչ պիտի անի, որ օգտվի այն գործիքներից, որի մասին մենք զրուցում ենք, որը դուք նկարագրում եք։ Այդ ամեն ինչ, ինչ որ դուք նշեցիք, հաշվի առնելով, մենք արդեն մի քանի տարի թվային տրանսֆորմացիա ենք անում, ու հանդիսանալով Հայաստանյան առաջատար ֆինտեխ ընկերություն, սկսած 2022 թվականից որոշեցինք մշակել հայկական սեփական ներդրումային հարթակ, եւ նախորդ տարվանից արդեն կարողացանք ներդնել Մայամերիա հավելվածում MyInvest հարթակը, որը հնարավորություն է տալիս մարդկանց էականորեն արագ, պարզ մի քանի րոպեներում կարողանալ իրականացնել իրենց ներդրումները։
հարթակը շատ ունիկալ է այն տեսանկյունից եւ միակն է Հայաստանում, որ իր մեջ ներառում է թե հայկական լոկալ շուկան եւ թե միջազգային շուկան։ Մենք մեր նորարարական թիմն է ամբողջությամբ զբաղվել այդ հարթակի ստեղծմամբ, որը էլի իր տիպի մեջ միակն է Հայաստանում, այսինքն քանի հպում բրոքերային հաշիվ բացելու համար 5-ից 10 րոպե անհրաժեշտ, on-line տարբերակով առանց բանկ հաճախելու, եթե բանկի հաճախորդ ես։ Այո, բանկի հաճախորդ դառնալ on-line տարբերակով հնարավոր կա իրականացնել, դա րոպեների հարց է։ Դրանից հետո հաշվին անհրաժեշտ գումար ապահովելուց հետո դուք կարող եք արդեն 3-4 հպումով իրականացնել ձեր գնումը առաջին, այո։ Իսկ հետո ինչ է սպասվում, դրանից հետո ինչ է։ Արժեթղթերը ձեռք բերելուց հետո կախված ներդրողի ինչ նպատակներ այն հետապնդում է արժեթղթը ձեռք բերելու համար, պետք է սպասի իր նպատակների իրականացման։ Չէ, ես ինչ նկատի ունեմ, ես ճշգրտեմ հարցը, օրինակ ես ընկերներ ունեմ, որոնք ժամանակին զբաղվում էին կրիպտո արժույթների արքու վաճառքով, փորձում էին, հիշում եք ժամանակին դա շատ տրենդային էր, ու այդ մարդիկ սենց հեռախոսից դուրս չէին գալիս, այսինքն 24 ժամ իրանք սենց նայում էին ինչ փոխվեց, ինչ եղավ եւ այլն։ Ուզում եմ հասկանամ, երբ որ դու ինչ որ մի բան առնում ես, այդտեղ կա հետեվելու բան, հետո անելու թե չէ։ Բնականաբար մենք դրա հնարավորությունը տալիս ենք MyInvest հարթակում, ցանկացած հաճախորդ ով ունի արժեթուղթ, կարող է հետեվել իր պորտֆելին on-line ռեժիմով, տեսնել իր պորտֆելի վրա գների ազդեցությունը ինչպես են լինում, մեծանում է իր պորտֆելը, նվազում է, որ արժեթուղթն է աճել, որն է նվազել ու ինչ ազդեցություն է ունեցել իր վրա։ Այդտեղ գիտելիքների խնդիր էլ կա, վստահաբար, էլի ինչ որ գիտելիքներ կան, որոնք քեզ անհրաժեշտ են դա անելու համար։ Արդյոք բանկը իր վրա է վերցնում այդ ֆունկցիան, ես կարամ հանգիստ վստահեմ դա բանկին եւ դա մեր առաջնայնություններից է։ Մենք այս ծառայության առաջամարտիկներից ենք, ովքեր որ փորձում են ամեն կերպ հնարավոր բոլոր տարբերակներով հասարակությանը սովորեցնել, ուսուցանել արժեթղթերի, ներդրումների աշխարհին հետ ծանոթացնել, եւ մենք այս կապակցությամբ նաեւ վերջերս ներկայացրել ենք ուսուցողական տեսահոլովակներ սկսնակների համար Մամերիա բանկի YouTube-յան ալիքում հրապարակված է, ցանկացած մարդ կարա մտնի եւ ծանոթանա։ Նաեւ ունենք Telegram-յան ալիք, որտեղ շատ հետաքրքիր է իրականում, բավականին լավ ֆիդբեքներ ենք ստացել մեր բաժանորդներից։ Այդ բովանդակությունը բացա բոլորի համար, եթե ես չեմ սխալվում, ինքը պարտադիր չի լինես բանկի հաճախորդ կամ ինչ-որ մի բան։ Այո, որովհետև մեր այսպես ասած առաքելությունը կայանում է նրանում, որպեսզի բոլորին կարողանանք սովորեցնել, տրամադրել անհրաժեշտ գիտելիքները եւ կրթենք, բարձրացնենք ֆինանսական գրագիտությունը։ Բացի դրանից, կներեք Դավիթ ջան, բանկի եւ բրոքերի դերը այս գործընթացում կանոնը նաեւ անհրաժեշտ արժեթղթերի վերաբերյալ հաճախորդների ունեցած հարցերի խորհրդատվությունը։ Այսինքն, եթե դուք ունեք որևիցե հարց, որ ձեզ հետաքրքիր է այդ արժեթղթի հետ կապված կամ շուկայի հետ կապված կամ ցանկացած ներդրման հետ կապված, դուք հանգիստ կարող եք կապվել ձեր բրոքերի հետ, խորհրդակցել նրա հետ, քննարկել ձեր գործարքը, ներդրման հնարավորությունները, ինչ հնարավոր լավ տարբերակներ կան այս շուկայում կամ ինչ ռիսկեր կան կապված այս ներդրման հետ։ Այդ ամեն ինչը բանկի առաջարկի եւ փաթեթի մեջ է մտնում, այսպես ասած, մեր նպատակն է, որպեսզի ցանկացած ներդրող իր ներդրումները կատարելուց մտածված եւ խելամիտ անի։ Դա վճարովի ծառայություն է։ Չէ, ինքն դու ունենում ես բրոկեր, ով քեզ օգնում է քո այդ աշխատումը, ու դու իրան չես վճարում։ Բրոքերի դերը էստեղ ոչ թե ասի, այ այս բաժնում սար, հեսա շատ լավ կաճի, դու կհարստանաս։ Այդ չի։ Բրոքերի դերը էս պարագայում մաքսիմալ ճիշտ տեղեկատվություն տալ հաճախորդին, որպեսզի ներդրողը իր որոշումը կայացնելուց կատարի գիտակցված, հասկանալով թե այն հնարավորությունները, որոնք որ կան էստեղ, եւ թե այն ռիսկերը, որոնք որ հնարավորա լինեն։ Մեզ հատկացված եթերաժամանակը ավարտին է մոտենում, բայց մի հարց կա, որը պիտի անպայման քննարկենք, ավելի շուտ մեզ պիտի պատմեք։ Վերջին երևի թե 2-3 ամիսը բոլորը խոսում են ձեր բանկի սեփականատիրոջ փոփոխության հետ կապված իրադարձությունների մասին։ Պիտի խնդրեմ մեզ պատմեք այդ process-ը ուր է հասել։ Դե process-ը դերևս կարգավորող մարմինների հաստատման փուլում է։ Համերիա բանկը շուրջ 2 տարի տևած բանակցությունների
արդյունքում Միացյալ Թագավորություններում գրանցված BOGG բացբաժնային տիրական ընկերության հետ եկել է համաձայնության BOGG ֆինանսական խմբի անդամ դառնալու լիիրավ եւ ինքնուրույն անդամ դառնալու վերաբերյալ գործարքի արդյունքում BOGG ընկերությունը հանդիսանալու է բանկի հիմնական բաժնետեր։ Գործարքի արդյունքում Ամերիա բանկը շարունակելու է իր բիզնեսի ընդլայնումը որպես լիիրավ ինքնուրույն անդամ ֆինանսական խմբի իր բրենդի ներքո, իր ղեկավար կազմի առաջնորդությամբ եւ հավատարիմ մնալով իր սահմանած արժեքներին ու նպատակներին։ Սիրելի ռադիո լսողներ, այսօր այսքանը մենք մի փոքր էլ գերազանցեցինք մեզ հատկացված եթերաժամանակը, կհանդիպենք, շարունակեք լսել գործարար ալիքը։